Anun hot, yevorpo, yevokun serpo, amen. Yevet nranq Yerikhovits durs ein galis, Hisusi etevits bazum jogovurt gnats. Yeva yerku kuyrer nstats ein chanapari yezerkin. Yerp lsetsin te Hisus nantsnume, agagaketsin yev azatsin. Vogormir mes Hisus davti vorti. Yev ambokh handimanets nranq vor lren. Իսկ նրանք առավել եւս աղաղակում են եւ ասում. Ողորմիր մեզ Տեր, Դավթի որդի։ Հիսուս տեղում կանգ առավ, կանչեց նրանց եւ ասաց. Ինչ եք կամենում, որ ձեզ անեմ։ Նրանք ասացին, որ մեր աչքերը բացվեն, Տեր։ Եվ գտալով Հիսուս դիպավ նրանց աչքերին, եւ նրանք իսկույն տեսան եւ գնացին նրա ետևից։ Երբ Հիսուս, երբ Երուսաղեմին մոտեցան եւ եկան Բեթփագե Ձիթենյատ լեռան մոտ, այն ժամանակ Հիսուս իր աշակերտներից երկուսին ուղարկեց ու նրանց ասաց. «Գնացեք այդ գյուղը, որ ձեր դիմացն է, եւ այնտեղ կգտնեք կապված մի էշ եւ նրա հետ մի քուրակ, արձակեք բերեք ինձ, եւ եթե մեկը ձեզ բան ասի, կասեք, որ տիրոջը պետք են, և նա իսկույն դրանք կուղարկի»։ Բայց այս բոլորը եղավ, որպեսզի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում է. «Ասացեք Սիոնի դստերը, ահա դեպի քեզ է գալիս քո թագավորը, հեզ և նստած էշի և էշի քուռակի վրա»։ Աշակերտները գնացին և արեցին, ինչպես Հիսուս իրենց հրամայել էր, և էշն ու քուռակը բերեցին։ Նրանց վրա զգեստներ գցեցին եւ նա նստեց դրանց վրա։ Եվ բազում ժողովուրդ իրենց զգեստները փռեցին ճանապարի վրա, իսկ ուրիշներ ծառերի ճյուղեր էին կտրում եւ սփռում ճանապարի վրա։ Արջևից եւ ետևից գնացող ժողովրդի բազմությունը աղաղակում էր եւ ասում. «Օրդնություն Դավթի որդուն, օրդնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով»։ Օրդնություն բարձրունքներում։ Եվ երբ նա մտավ Երուսաղեմ, ամբողջ քաղաքը դղրդաց եւ ասում էին. «Ով է սա»։ Եվ ժողովրդի բազմությունն ասում էր. «Սա Հիսուս Մարգարեն է, որ Գալիլեայի Նազարեթ քաղաքից է»։ Եվ Հիսուս մտավ տաճար եւ դուրս հանեց բոլոր նրանց, որ տաճարի մեջ վաճառում եւ գնումներ էին անում։ Եվ շուրջ տվեց լումայափողների սեղանները ու աղավնեվաճառների աթոռները եւ նրանց ասաց. «Գրված է, իմ տունը աղոտքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որ չեք արել այդ»։ Տաճարի մեջ կույրեր եւ կաղեր Հիսուսին մոտեցան եւ նրանց բժշկեց։ Երբ քահանայապետերն օրենսգետները տեսան այս սքանչելիքները, որ նա արեց, և մանուկներին, որ տաճարի մեջ աղաղակում էին ու ասում. «Օրդնություն Դավթի որդուն»։ Բարկացան և ասացին նրան. «Լսում ես դրանք ինչ են ասում»։ Հիսուս նրանց ասաց. «Այո, դուք չեք կարդացել, թե երեխաների և ծծկերների բերանով օրդնություն կատարեցիր»։ Եվ նրանց թողնելով ելավ քաղաք, ելավ քաղաքից դուրս դեպի Բեթանիա եւ այնտեղ գիշերեց։ Այսօր ծաղկազարդ է մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղթական հրաշափար մուտքը Երուսաղեմ։ Իր հարությունից մեկ շաբաթ առաջ էր Քրիստոս մտնում է Երուսաղեմ որպես հաղթանակած թագավոր։ Ինչպես է մտնում? Մեծ փառքով եւ շուքով։ Ինչ արեցին? Էշ բերեցին, որի վրա մարդ չէր հեծել, իր քուրակի հետ, իրենց հանդերձները գցեցին էշի վրա, Հիսուսին նստեցրին էշի վրա, եւ ճանապարը, որով Հիսուս մտնում էր Երուսաղեմ, որով քայլում էր Հիսուսի ավանակը, ծածկել էին իրենց հանդերձներով եւ արմավենու եւ ձիթենու ճյուղերով։ Աղաղակում էին օվսաններ, «Օրդնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով»։ Այսինքն այնպես էին դիմավորում քաղաք Քրիստոսին, ինչպես հաղթանակած թագավորը պատերազմից հաղթանակած վերադեռնում է իր քաղաքը։
Այսպես դիմավորում էին։ Բայց Քրիստոս ոչ մի պատերազմ չէր մղել։ Ոչ մի անգամ իր ձեռը, իր ձեռքը սուր կամ որևէ զենք չէր վերցրել։ Բայց հաղթել էր։ Ում էր հաղթել։ Հաղթել էր սատանային, հաղթել էր մեղքին, հաղթել էր աշխարհին եւ հաղթանակած մտնում էր Երուսաղեմ, որպեսզի բազմի իր փառքի աթոռի վրա, իր փառքի գահի վրա պիտի բազմեր Քրիստոս։ Իսկ ի՞նչն էր Քրիստոսի փառքի գահը։ Խաչն էր Քրիստոսի փառքի գահը։ Քրիստոս մտնում էր, որպեսզի վերջնականապես մահվանը ջախջախի, մահվան նկատմամբ հաղթանակ տանի եւ կյանքը թագավորի աշխարում։ Եվ այս բանը պիտի ունենար խաչի վրա Քրիստոսի մահվան։ Քրիստոս մտնում էր, ժողովուրդն աղաղակում էր։ Քրիստոս գիտեր ինչի համար է գալիս, ժողովուրդը չգիտեր։ Թեև բազում անգամ իր աշակերտներին ասել էր, բայց չգիտեր։ Հենց ընթերցված հատվածից մի փոքր առաջ, երբ ճանապարհ դուրս եկան դեպի Երուսաղեմ, ինչ է ասում Քրիստոս, ուշադիր լսեք։ Երբ Քրիստոս Երուսաղեմ էր բարձրանում, 12-ին առանձին իր հետ վերցրեց եւ ճանապարհին ասաց նրանց. Խնդրում եմ ուշադիր եղեք, թե ինչ է ասում։ Ավասիկ Երուսաղեմ ենք բարձրանում, եւ մարդու որդին պիտի մատնվի քահանայապետերի եւ օրենսգետներին, եւ նրան մահվան պիտի դատապարտեն, ու նրան հեթանոսներին պիտի մատնեն ծաղրվելու, ծեծվելու եւ խաչը համվելու համար, սակայն երրորդ օրը հարություն պիտի առնի։ Ահա թե ինչ էր ասում Քրիստոս։ Քրիստոս գիտեր ուր էր գնում։ Գնում էր ծաղրվելու, գնում էր անարգվելու, գնում էր ծեծվելու, գնում էր հալածվելու, մատնվելու, ի վերջո խաչի վրա սպանվելու էր գնում Քրիստոս։ Տարօրինակ է։ Քրիստոս փառքով մտնում է Երուսաղեմ եւ ինքը գիտի գնում է մահվան։ Բայց հաղթանակը մահվան նկատմամբ Քրիստոսի մահի մեջ էր, որտեղ իր մահով մահվանը հաղթեց եւ իր հարությամբ կյանք պարգևեց մեզ։ Մեղքը թագավորել էր աշխարհի մեջ, իսկ մեղքից ազատագրման ճանապարհը մեկն է։ Պիտի վճարես այդ մեղքի համար։ Չես կարող առանց վճարելու ազատվեց մեղքից։ Ով մեղք է գործում, պիտի այդ մեղքի համար վճարի։ Իսկ Պողոս Սրբազան առաքյալն ասում է, մեղքի վարձքը, այսինքն մեղքի վճարը, մահն է։ Մահով պիտի հատուցես մեղքի դիմաց, որովհետև Քրիստոսն է, որովհետև Հայր Աստված, երբ առաջին մեղքը գործվեց դրախտում, ինչ ասաց։ Ասաց, հող էիր, նորից հող պիտի դառնաս, այսինքն մահվան դատապարտեց մեղավորին։ Եվ այդ մահվան վճարը պիտի վճարվեր։ Ողջ մարդկության մեղքի դիմաց մահ պիտի վճարվեր որպես վարձ։ Եվ այդ մահ վճարող եղավ մեր Տեր Հիսուս Քրիստոս, որով ինքը մեղքը դատապարտեց, մեղքին հաղթեց իր մահվամբ եւ իր հարությամբ կյանք պարգևեց աշխարհին։ Սա է հաղթանակը։ Ուրիշ հաղթանակ չկա։ Եվ ով որ մտածում է, թե հեշտությամբ պիտի հասնի հաղթանակի, չկա այդպիսի բան։ Հաղթանակի համար միշտ գինա վճարվում, միշտ գինա վճարվում, մեծ գինա վճարվում, փոքր հաղթանակների համար փոքր գինա վճարվում։ Այս աշխարհի մեջ ինչ-ինչ հաջողությունների հասնելու համար, չգիտեմ, աշխատանքի մեջ կամ ինչ-որ արվեստում, գիտության, գինա վճարվում, տկնությունների, չարչարանքների գինա վճարվում, ավելի մեծ հաղթանակների համար ավելի մեծ գինա վճարվում, արյունա վճարվում, կյանքերա տրվում հաղթանակների համար։ Իսկ մեծ հաղթանակը մեղքի նկատմամբ, մահվան նկատմամբ հաղթանակի համար շատ մեծ գին պիտի վճարվեր, որը վճարեց մեր Տեր Հիսուս Քրիստոս իր
անձը տվեց, իր կյանքը տվեց խաչի վրա, որպեսի հաղթի մահվանը։ Գիտեք, այս ժողովուրդը սպասում էին, հեսա Քրիստոս գալու է և թագավորելու է, որտև իրենք սպասում էին Մեսիային, Քրիստոսին, որ պիտի ազատագրեր իրենց ազգը։ Եվ սպասում էին մի մարնավոր, երկրավոր թագավորի, բայց հակառակ իրենց սպասումների Քրիստոսն եկավ, ինչ արեց, ոչ թե թագավորեց, այլ Քրիստոսն եկավ, սկսեց հանդիմանել, ասեց, «Էս ինչ եք անում, էս ինչ օրն եք ընկել, այս ժողովուրդ»։ Դուք կոչված եք սրբության, բայց դուք հայտնվել եք պղծության մեջ։ Դուք կոչված եք երկնքի արքայության, դուք հայտնվել եք մահվան, ցեխի ու տիղմի մեջ։ Մտավ տաճար, սկսեց հանդիմանել։ Հետո նորից, այնքան հանդիմանեց, որ այս ամբողջ ժողովուրդը, որ օֆսաննաներով Քրիստոսին դիմավորում էր Երուսաղեմ մտնելու օրը, 4 օր հետո ուրբաթ օրը գոռում էին խաչը հանիր դրան։ Բժիշկը, երբ որ մարդուն բժշկում է, քաղցր, մաղցր մարդուն հաճելի բաներ չի ասում, ընդհակառակը դեղերով դառնացնում ու դաղում է մարդուն, որպիսի բժշկի։ Հիստոսն էլ մեղքի հիվանդությունից բժշկելու համար մեր մեղքերն է մատնացուցանում, որը մեզ հաճելի չի։ Ոչ մեկին հաճելի չի լսելու իր մեղքերի, իր սխալների, իր անօրենությունների մասին, բայց առանց դրա չես կարա բժշկվես։ Եթե քեզ ասեն լավա, ամեն ինչ լավա, ատենց էլ մեղքի մեջ մնալով մի օր կմեռնես։ Բայց եթե ասում են աչքիդ վերևը ունք կա, ուրեմն դու պիտի մտածես այդ ունքը ուղղելու մասին։ Սա շատ կարևոր է, և մեր Տերը դրա համար մտավ Երուսաղեմ։ Մեր Տերը չմտավ Երուսաղեմ, որ մարդկանց հաճելի բաներ ասեր։ Մեր Տերը մտավ Երուսաղեմ, որ մաքրեր տաճարը։ Կարդացինք, տաճարը մաքրեց, ինչից մաքրեց, ամեն տեսակի պղծությունից մաքրեց։ Եվ ինչ է ասում, ասում է իմ հոր տունը, որ մարդն է, որ մեր մարդկային մարմնի տաճարն է, աղոտքի տուն պիտի լինի, բայց դուք ավազակների որ չեք դարձրել այն։ Ամեն մարդ, որ ուզում է Աստված պաշտությամբ ապրել, ասում է Պողոս Առաքյալը, հալածանքներ պիտի կրի, պիտի պատրաստ լինի հալածվելու։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ ասաց, ով որ ուզում է իմ ետևից գալ, պիտի իր խաչը վերցնի, իր անձը ուրանա և քայլի դեպի Գողգոթա։ Սա է ճանապարը, սա է ճանապարը փրկության, սա է ճանապարը հաղթանակի։ Ինչ հաղթանակի? Մեծագույն հաղթանակի, մեղքի նկատմամբ հաղթանակի։ Եթե ամեն բաներում հաղթես, բայց մեղքին չհաղթես, դու պարտված մարդ ես, դու կորած մարդ ես, դու մեռած մարդ ես։ Եթե մեղքի նկատմամբ դու հաղթանակ ես տարել, դու հաղթանակած մարդ ես։ Ուզում եմ հիշեցնել մի փոքրիկ առակատի պատմություն, որ ուրիշ անգամ էլ եմ ասել, շատերդ կհիշեք։ Ասում է, երկու ճգնավոր ճանապարհի եզերքին պարկած զրույց էին անում իրար հետ։ Եվ հանկարծ մունետիկ ազդարարում է, թագավորն է գալիս, բոլոր մարդիկ խառնվում են իրար են անցնում, մոտենում են ճանապարհին, որպեսի հարգալից խոնարհվեն թագավորական այդ շքախմբի առաջ։ Եվ այսպես մունետիկ ազդարելով գնում է, բոլոր մարդիկ մոտենում են, խոնարհվում են, այս երկու ճգնավորի հեչ վեճը չի, ինչպես պարկած էին, այդպես էլ պարկած, ոնց որ հետ չեն էլ լսում այդ մունետիկի ազդարարումը։ Երբ հասնում է չկախմու այս երկու ճգնավորին, թագավորը նկատում է, որ այս երկուսը սկի բանի տեղել չեն դնում իրեն, պարկել են իրենց համար զրուցում են, ասում է կանգնեք, կանգնեցնում է այդ ամբողջ շքախմբին, կարգից իջնում է, մոտենում է այս ճգնավորներին, ասում է, դուք գիտեք ես ով եմ։ Ճգնավորներից մեկն ասում է, այո գիտենք, ասում է, ով եմ,
Ասում է դու մեր ծառաների ծառան ես, թագավորին է ասում։ Թագավորը ապշում է, ասում է ինչպես թե ես ձեր ծառաների ծառան եմ, ես ես երկրի թագավորն եմ, դուք բոլորդ եք իմ ծառաները։ Ճգնավորն ասում է դե լսիր թագավոր, դու բարկության մեղքին պարտվում ես, պարտվում եմ, ագահության մեղքին պարտվում ես, պարտվում եմ, նախանձի մեղքով բռնվում ես, բռնվում եմ, էլի էս, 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 էս մյուս մեղքերը, ծուլությունը, հպարտությունը եւ այլն եւ այլն։ Դե ասմա լսիր թագավոր, մենք այդ մեղքերին հաղթահարել ենք, այդ մեղքերը մենք ծառայեցրել ենք մեզ, ուրեմն դու մեր ծառաների ծառան ես։ Ուրեմն էս շատ կարևոր է, ժողովուրդ ջան։ Թագավորը նա է, ով Քրիստոսի հետ է թագավորում։ Խապկանքային թագավորությունները սուտ բաներ են։ Պիլատոսը Քրիստոսին ասում էր, ուրեմն դու թագավոր ես, ասեց դու ես ասում։ Եվ ասեց իմ թագավորությունը այս աշխարից չի, իմ թագավորը վերևից է, իմ թագավորությունը վերևից է։ Եվ եթե ես կարիք ունենայի ինձ պաշտպանելու, հրեշտակների 12 գնդեր կուղարկեմ, բայց ես սրա համար եմ եկել։ Եկել եմ, որպեսզի հաղթեմ։ Ինչին հաղթեմ? Մեղքին հաղթեմ, մահվանը հաղթեմ, աշխարհին հաղթեմ եւ կյանք պարգևեմ։ Եվ եթե Աստված կամենա, ուղիղ մեկ շաբաթ հետո այսօր այստեղից մենք կասենք Քրիստոս հարյավ իմեռելոց օրտնյալ է հարությունը Քրիստոսի, ահա մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղթանակը, եւ այսօր մենք այդ հաղթանակի սկզբի աստիճանի վրա ենք։ Քրիստոս մտնում է Երուսաղեմ, որպեսզի 7 օր հետո հարություն առնելով հաղթի մահվանը, մեղքին եւ կյանք պարգևի աշխարհին, ամեն։ Աստծո շնորհը, սերը, օրհնությունը թող բոլորիս հետ լինի, ամեն։